դուք անասուն եք, թեև ասուն եք, դուք ազգ կոչվելու իրավունք չունեք։ Ազգը հայերն են, եկած դարերից, դուք քոչվորներ եք տարբեր ցեղերից։ Ու թեև շատ եք, բայց ուղեղ չունեք, ուղեղը ոչինչ, սրբություն չունեք, ամբողջ աշխարհին սապոնվել գիտեք, ինքներդ ձեզնից զզվել չգիտեք, նավթի փողերով զենք գնել գիտեք, բայց օգտագործել անգամ չգիտեք, սարսափած դեմքով հարցակվել գիտեք, բայց քաջի նման կռվել չգիտեք, մարտի դաշտերում ոչխարի նման մոլորվել գիտեք, միջոբանն ինչ է, գխներիդ չունեք, հայոց լեռներում մրջունի նման կոտորվել գիտեք, եւ անգամ իրար փրկել չգիտեք։ Մեր վարչապետի ձեռքին առավել եւս ոչինչ չի գտնվում։ Դա նույն ռուսական ԿԳԲ-ի սխեման է, որը որ պետք է Ղարաբաղը փոխանակվի մեկ այլ ճանապարհի հետ, բայց քաղաքներդ կտենակ դա չի լինելու։ Դա չի լինելու, ինչպես որ դու փորձում ես կատարես քու շեֆերի առաջադրանքը, դա չի լինելու։ Եթե դաժե լինեն կորուստներ ու չգիտեմ ինչեր, հայ ժողովուրդը կանգնելու է վարչապետի կողքին։ Անկախ նրանից, թե ինչ սիտուացիայում, ինչ դժվար իրավիճակներում կհայտնվենք։ Դաժե եթե մենք բոլորս գնանք փրթվենք, ժողովուրդը պետք է կանգնի վարչապետի կողքին ու թույլ չտա ռուսական այդ ստրուկտուրային ենթարկվի հայ ժողովուրդը։ Ոչ մի փոփոխություն ու սահմանային փոփոխություն չի լինելու։ Վարչապետը հստակ ասել է, ու երաշխիքներ ունենք, ժամանակը ցույց կտա, ամեն ինչ կգնի իրեն տեղը։ Իսկ ինչպես որ դու քեզ կոչ են արել, համախմբվածության կոչ են արել, Քոչարյան Ռոբերտ, քեզ համախմբվածության կոչ են արել ու դու մերժել ես, քանի որ մենք բոլորս էլ գիտենք, որ դու Թուրքից բեթարես, դրա համար էլ պետք է մերժես։ Քեզ համար նշանակություն չունի հայ ժողովուրդը, Հայաստանի Հանրապետությունը, քեզ համար նշանակություն ունի քո դոլարային հաշիվները, քո կղզինները եւ այլ երկրներում ունեցած կապիտալը։ Քեզ համար որևէ նշանակություն չունի։ Ինչպես որ արեցիր հոկտեմբերի 27 որոշների ձեռքով, շեֆերի ձեռքով, ինչպես որ սպանեցիր Տիգրան Նախդալյանին, ինչպես որ սպանեցիր, արեցիր, չասեմ ինչեր արեցիր ես երկրի հետ, չասեմ ինչեր արեցիր, որովհետև ժողովուրդը լավ գիտի, ու զարմանալին այն է, որ քեզ նման երևույթի կողքին կանգնում են մարդիկ, ու չես հասկանում այդ մարդիկ գիտակցություն ունեն, թե ուղղակի դարձել են փողի գերին, թե ուղղակի սարքել ես քո ստրուկը։ Դե իհարկե փողին կարող են շատերը գերեվարվել, գնալ գերի փողին ու դառնալ ձեր ստրուկը։ Իսկ վարչապետի կողքին կանգնած են մաքուր հայ ժողովուրդը, կարևորը որ կա մեր մեջ համախմբվածություն ու հավատարմություն անկախ նրանից, իսկ եթե որոշ մարդիկ փորձեն երես թեքել նաև վարչապետից, վարչապետը գիտի, որ մենակ չի։ Վարչապետը լավ գիտի, որ հասարակ ժողովուրդը, Հայաստանի Հանրապետության քաղաքացի իրեն կողքին է։ Անկախ նրանից մենք կանգնելու ենք իրեն կողքին։ Ես իմ եղած ռեսուրսներով, իսկ մնացածները իրանց եղած ռեսուրսներով, ովքեր որ հավատարիմ են, դա չենք կարող ասել ռեսուրս, դա կարող ենք միայն ասել մարդկանց ուժ, մարդկային ուժ, ովքեր որ հավատարիմ են վարչապետին։ Իդեպ, այս քանի տարիների ընթացքում դու չսովորեցիր նաև հայերենը, դու չկարողացար նաև գրել եւ կարդալ, դու չկարողացար արտահայտել նորմալ մտքեր, արտահայտում ես դեռ սրջելու, սուրճը դարձել է սրջել, չգիտեմ, քո տեսակը չփոխվող տեսակ է, քո հոգին այն կեղտոտ տեսակներից է, որ դեռ չի կարող փոփոխվի, չի կարող գնա ինքնամաքրման, ու փորձում ես ուժով ու զորբայությամբ հասնել իշխանության, որպեսզի ավելի հալածես ժողովրդին։ Ժողովուրդը եղել է միամիտ, բայց այլևս այն միամիտը չէ։ Թույլ չենք տալու ձեր նման երևույթները, ձեր եւ ձեր նման այդ բանդաների կուտոկները իշխանություն ունենան Հայաստանում։ Որ օրը դուք ունեցաք իշխանություն, ուրեմն հայ ազգի կեսը կամ կեսից ավելին մահանալու է հենց այդ ռոպեին ձեր հրամանով։
Քանի որ դուք այնքան վարված եք ժողովրդից, անելու եք այն ամենը, ինչ որ անպատկերացնելի է։ Խոսում ես երկիրը ճգնաժամից հանելու մասին։ Լավ, քեզ հավատացողներ կան։ Փաստորեն իրոք կան քեզ հավատացողներ։ Դու ուր երկիրը ճգնաժամից հանել նոր։ Դրանք լրիվ տարբեր հարթությունների վրա գտնվող ու ուղղակի զուտ դրանք խոսքեր են, որոնք դու արտաբերում ես։ Դու ընդամենը սովոր ես հերոսի կերպարով լրատվականների դեմը նստես ու վճարելով նրանց հերոսի կերպար ձեռք բերես։ Դու այն հերոսի կերպարը չես, որում փորձում ես քեզ ներկայացնել։ Դու ընդամենը մի հատ խղճուկ արարած ես դոլարային միլիոնատեր, ով գողացել է Հայաստանի Հանրապետությունից շատ փող։ Գողացել է ընդերքը, գողացել է մարդկանց գրպանները, թալանել է մարդկանց գրպանները։ Գողացել ես այն ամենը, ինչ որ եղել է Հայաստանի Հանրապետության քաղաքացունը, ինչ որ եղել է Հայաստանի Հանրապետությանը։ Դու թալանել ես այն։ Դու այն տեսակը չես, ովքեր որ կարող են քո հետևից գալ, քո հետևից եկողները ընդամենը փողով ծախվածներն են, վաճառվածներն են։ Ում դու գնել ես, ում դու հնարավորություն ես տվել արտահայտվելու, ովքեր որ գալիս են քո հետևից, մեկ ուղակի գալիս են քո գրպանի համար, քո գումարի համար, բայց այդ գումարը եւս քոնը չէ, այդ գումարը Հայաստանի Հանրապետությանն է։ Դու տարիների վեր թքած ես ունեցել ամեն ինչի վրա, եղավ 44-օրյա պատերազմը, ինչ արեցիր դու այս երկրի համար, բացի ապակողնորոշելուց ու ռսի հետևը մտնելուց ու ռսի հրահանգները կատարելուց, ինչ արեցիր դու, հիմա հարց քեզ, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, սովորական քաղաքացի, չեմ շեշտում կուսակցական, չեմ շեշտում գաղափարներ, որ ես սկսում եմ իմ թիմակիցների հետ, չեմ խոսում մնացածը, ինչ արեցիր դու, պարոն Քոչարյան, պարոնով եմ դիմում, քանի որ այս անգամ քեզ փորձում եմ մարդու տեղ դնել ու այս անգամ այսպես կդիմեմ, պարոն Քոչարյան, ուղիղ հարց, ունեցանք 44-օրյա պատերազմ, ինչքան գումարներ դրեցիք Հայաստանի Հանրապետության համար, որ գողացել էիք Հայաստանի Հանրապետությունից, որ թալանել էիք այս երկիրը, ուղիղ հարց ձեզ և ձեր որդիներին և ձեր բարեկամներին, ովքեր որ ապօրինի հարստացան, և ձեր շրջապատի անդամներին, ովքեր որ դարձան դոլարային մագնատներ, հիմա հարց եմ ուղում ձեզ, ինչ արեցիք, քանի ԱԹՍ-ը կանգնեց մեր ՊՆ-ի դեմը, արչևի մասում, քանի ԱԹՍ-ը կանգնեցրեցիք դուք, ինչ արեցիք Հայաստանի Հանրապետության համար։ Դո հիմա ասելը որտեղից է գալիս, դո թալան չի, բա որ թալանում էիր այս երկիրը ու հիմա խոսում ես որոշակի իրավունքներից, խոսում ես դավաճանությունից, խոսում ես այն ամենից, ինչ որ կատարվում է երկրում, բա քո մասնաբաժինը ու որ ունես ամենամեծ մասնաբաժինը, ովքեր որ եկել են իշխանություն ու ժառանգել են այն ամենը, ինչ որ դու թողել ես, ու ինչ կարող էր անել այս կառավարությունը, եթե ձեռքին ոչինչ չկա, եթե դու գնում ես մեկի տուն, նստում ես սեղան, բայց այդ տան սեղանի ընտանիքի անդամների սառնարանում ոչինչ չկա, ուտելու և խմելու, հիմա քեզ ուղիղ հարց եմ տալիս, ինչ պետք է անեինք, արեցիք, որ մենք կարողանայինք անեինք։